Ազատությունը չեն խոսում։ Ազատությունը չեն խաղում, ազատ ծնվում են։ Հասկանում ես։ Ինչ ազատություն, այ բալա, ինչ ազատություն, ձեզնից ազատ եմ ախերը։ Ձեզնից ազատ եմ, որտեւ ես սիրել գիտեմ իսկապես, որտեւ ձեզ անգիր գիտեմ իմ 10 մատի պես։ Այնքան իմ համար կանխատեսելի են բոլորը։ Այնքան այնքան է մեղքս գալիս իրանց բստելիք աշխարներով։ Բստելիք աշխարներով, ինչ որ ֆիրմա աղջիկներ են եկել այսօր, ինչ որ որ իրենք տենց կարծիքներ են հայտնում, բլոգերներ են իրանք։ Որ խախինքի է, հասկանում ես։ Խախինքի, խախինքի մասկարապ, հա։ Ցումաս այդ։ Ասենք ես մենք ուրախ եմ, որ դեց ընկերներ ունեմ։ Մի օր ապրիլյանի ժամանակ գնում էինք մի հատ պոստ, ընդ որում այդ զգացողությունը երբեք չեմ մոռանա։ Չամանյաններ, փիղներ, Արտիկը ու ես։ Այդ երեխեքը ու մեր ընկերը Սիգոն նստած մեքենայի մեջ, դիմացը, մենք մեր մեքենան թողեցինք Թալիշում, բանում, Մատաղիսում թողեցինք Զորամասում։ Այդ հին մեքենաներ կան է, սենց հինչ տապակնության մեքենաներ կան։ Այդ մեքենա։ Դրա մեջ նստած, տղերքը կալաշնիկովներով, Սեգոն շատ որ հիասեց, որ սկսեն կրակել, կպալքի կետնի, ասիք լավ։ Ու գնում ենք մի հատ պոստ, անունը չեմ ասի, կալգոտկի հետևն է գտնվում, հասկացողը կհասկանա։ Ու ներքին պայմանավորվածությունն է, որ ինժեներական աշխատանքներ են ներում, մինչև ժամը 6-ը չեն կրակելու իրար վրա։ Նստած ենք ու նայում եմ, տեսնում եմ այդ թուրք, այդ մարդը, որ նստած է և խրամատ են փորում, սենց մի հատ հիպեր, մոդեռն տրակտոր, ասենց գնում է, գնում է, ասենց ինքը փորում է, արդեն խրամատը պատրաստ է, պետք է ուղղակի ծեփես, բանանես։ Մեր տրակտորիկն է, հետո պարզվեց իմ թիվ 2 դպրոցի դասատուններից մեկի ամուսինն է, մի հատ արժանապատիվ, լացս գալիս էր, բայց սենց ինքը իր տրակտորը գցում էր, այն մեր հինգրը գցում էր, այն արդեն գնացել է առաջ, ասես մի հատ սենց փորում էր, արագ-արագ գնում էր առաջ, որ մյուսներ գցի, որ հետ չմնա։ Գիտես, ամլացս էր գալիս, ասում էի, վախ, ես քո ցավը տանեմ, կորանամ ես, կորանամ ես։ Ամբողջ այդ ընթացքում Սեգոն Պիաֆ էր միացրել, պատկերացնում ես դու Թալիշ, դիրքեր, բարձր, մեքենայի մեջ է տահանչում։ Ու ես պատուհանից նայում եմ, ես կալաշնիկերով տղերքն են սենց լուրջ ու ուշադիր, որ հանկարծ հենց զգոն ես բառով, որ որևէ բան չլինի։ Տիկոնն է, ես եմ, Չամանյանն է, սենց նայում է։ Ես այդ զգացողությունը, այդ Պիաֆը, այն Փարիզը, որ ես սիրում եմ իմ սիրած փողոցում սուրճ խմելը, ես այդ դիրքեր գնացել, ընկերներս, ինտելեկտուալ, դու հասկանում ես, ու այդ թուրքը, որը խրամատափորում լկտի-լկտի իրա հիպեր մոդեռն ճապոնական չգիտեմ ինչով, մեր տրակտորիստ, դու հասկանում ես ինչ էր այդ, այդ մի հատ բալա, որ պետք է ապրես դու այդ ինչա, ու տենց լիկը պահեր եմ ապրել, ու երբ որ վերադառնում էի Երևան, երեխեքիս գրկում էի լուռ,